Ուպսերի նոր վիդեոներով շատ բարձր տրամադրությամբ ես մտել եմ քո հեռուստացույցի մեջ ողջույն։ Շարունակում են մարդիկ ապրել ուրախ ու մենք էլ շարունակում ենք ուրախանալ նրանց հետ։ Այս անգամ ամուսինը որոշեց սարքել կնոջ գլխին ու այս անգամ նա երկար մտածեց։ Նշանակում է, որ դա ինչ-որ մի յուրահատուկ բան է լինելու։ Ես կդառնամ ոչխար, ինքը տուն մտնելուց ինձ չի նկատի ու ես իրան կվախեցնեմ։ Ամենավատը, կինը չնկատեց կովիդ չափսերով ոչխարին։ Վիդեոն Արթուր Խաչատրյանի կողմից է։ Այսօր ամալիացյոցյան 9-րդ անգամ ամուսնացավ և այսօր իր նոր ամուսինը իրեն ձերքերի վրա կմցնի իրենց նոր բնակարան։ Սա հավանաբար ավանդույթ է ու հենց այս ավանդույթն էլ դարձավ մեծ ուպս նրանց կյանքում։ Վիդյոն Արմանի կողմից է։ He's going to end horribly with her falling down the steps and passing some of the bones. Don't pick her up! Don't pick her up! Seriously! Dad! Oh no! Oh my gosh! Oh Alan, that's not my fun! Անդրանիկ ջան, գնա սպորտսրահ մի քիչ մարզվի էլի։ Ահա, գնացի։ Ու ամեն օր նա գնում է մարզվելու, բայց տարօրինակն այն է, որ նրա մոտ ոչ մի մկան այդպես էլ չի զարգանում։ Իսկ գիտեք թե ինչու։ Ահա, թե ինչու։ Վիդյոն Սարգսիսի կողմից է։ Երեխան չի սիրում Մարի Սայրեսին ու ինքը արդեն հոգնել է դա ասելուց իր տնեցիքին ու հենց այսօր նա վերջնականապես կլուծի այդ հարցը։ Վիդեոն Գարիկ Սահակյանի կողմից է։ So you like Miley Cyrus? Oh my god! I know she's horrible. She sucks, honey. Hold on, we're gonna change that. Ժողովուրդ, այսօր ես ամուսնուս գլխին մի այնպիսի բան եմ սարքելու։ Դե, հա, ինքն ինձ ասում է, որ ես կապիկի նման եմ, ու ես այսօր նրան ցույց կտամ, թե ինչ կլիներ, եթե ես իսկապես կապիկի նման լինեի։ Ու իրոք սա դաստիարակչական հրաշալի մեթոդ է։ Վիդեոն Անդրանիկ Ավետիսյանի կողմից է։ Մարդիկ, որոնք կարողանում են զարմացնել հիմար արարքներով։ Այս մեկն էլ է զարմացնում, բայց սա հիմարություն չէ։ Տղան շատ արագ պարան է թռնում։ Այստեղ են ասել, փոքր ժամանակ նա հաստատ պարան թռնելու դպրոց է գնացել։ Վիդեոն հրաչուհու կողմից է։ See, my warm-up, I don't believe in warm-ups like this, because I train the way I fought. Die!
Հարսանիկ, հարսը հիմա կնետի իր ծաղկեպունջը։ Ինչպես միշտ ամուսնանալ ցանկացող աղջիկների թիվը մեծ է ու դրա համար մենք հիմա կվայելենք իսկական լողավազանային մենամարտ։ Վիդեոն Արթուր Վարդանյանի կողմից է։ Անունը Հակոբ է, ու ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես է պետք։ Ու իրոք, ես երազում եմ մի օր ցույց տալ մի այնպիսի բան, որը կդառնա ուպս։ Այս աղջիկն արեց դա, ու գիտեք ինչ, նա արեց դա։ Վիդեոն Գոր Խաչիկյանի կողմից է։ My name is Julie Dales and I want to win the beatbox battle wild card. See these shackles, they be up, you up, you up. What you gonna do with all that trunk? All that junk? Դիմավոր եք հրաշալի երաժշտական դուետ, շրթարմոն Սամուլիկ և երգիչ Ջեսիկ։ Ջեսիկին էլ հաստատ հիշում եք, շուն է։ Վիդեոն Պալուիրի կողմից է։ Իսկ հիմա իսկական, իրական, մաքուր, անարատ տաղանդ։ Ավելացնեմ նաև, որ ավելացնելու ոչինչ չունեմ։ Վիդեոն Գայան Սարգսյանի կողմից է։ Իսկի մա ցկցկում ենք, որովհետև հիմա ժամանակն է ցկցկալու։ Գնացինք 1-2-3-4, 1-2-3-4, ցկ-ցկ-ցկ-ցկ-ցկ, ու ցկցկում են մարդն ու թութակը։ Վիդեոն Կարո Հովանիսյանի կողմից է։ Stop. Let me see you clap your hands. Բարև ձեզ, ես Վարդուշն եմ և 90 տարին ինձ չի ծերացրել, տեսեք եթե չեք հավատում։ Ու տատին, օրյորդ տատին, սկսեց պարել,
Սա ապշեցնող է։ Վիդեոն Մարիամ Նաղազարյանի կողմից է։ Yes, a member of the late Whitney Houston. Very hard to think of her being gone. Երաժշտական ուպսերը շարունակվում են ու հիմա երաժշտական մի գործիկ, որից ի դեպ կարելի է պատրաստել նաև Երևանում, վիդեոն Սարգիս Ավետիսյանի կողմից է։ This is the world's only xylophone fence. Երաժշտությունը թող շարունակվի ուպսում, որովհետև հիմա իսկական երաժշտական ուպս է լինելու։ Նա տաղանդավոր է, նա չափազանց տաղանդավոր է ու հիմա դուք կհամոզվեք դրանում։ Ավելացնեմ, որ այստեղ էլ ոչինչ չունեմ ավելացնելու։ Վիդեոն Վարդու Հիմանուկյանի կողմից է։ Ու երաժշտություն այնպիսի բաներ են, առանց որի մենք ուղղակի չենք կարող ապրել, գոյատևել, դե գեղեցիկ բառեր, հուզող երաժշտություն, ախր ինչպես առանց այդ ամենի։ Իսկ ինչ է սա, ավելացնեմ, ունեմ ավելացնելու բան, սա ուպս է, վիդեոն Կարենի կողմից է։ Հայկական մեծ ուպս պրոսպեկտ Ամիրյան խաչմերուկում, չգիտեմ ինչու, չգիտեմ ինչպես, չգիտեմ թե ինչից հետո տղան որոշեց նստել երկկողմանի փողոցի արանքում և հավանաբար վայելել գիշերային Երևանը։ Որոչեի միացրել, ալա ոչ ինչ, դու միացրել ես, ես եմ ուշոսիր, չեմ մարդը Ես մաշտում Ով ով դու խով Ենտել են աղջիկ դել անենք Ա
Իսկ հիմա սրաշարունակությունը կամ սկիզբը, դա կարևոր չէ, կարևորը, որ սա տեղի է ունեցել։ Իսկ տեղի ունեցավ մի քեֆ, մի ուրախություն, մի պար, մի երջանկություն, որը ամենակարևորը, դարձավ մեծ հայկական ուպս։ Վիդեոն Գայանե Զաքարյանի կողմից է։ Հիշեցումներ, փնտրեք ինձ Facebook-ում, որոնեք այստեղ ուպս խումբը և մասնակցեք ծիծաղերի, լուսանկարների ու վիդյոների մեկնամանություններին։ Մի մոռացեք, որ ինքներդ էլ կարող եք տեղադրել դրանք այստեղ ուպսի իմ խմբում։ Չմոռանաք OOPS-երի Ա-ԹիՎի կետեյեմ ինտերնետային հասցեի մասին, որին շարունակում եք ուղարկել ծիծաղելի, զվարճալի, զարմանալի, սարսափելի 1-1 անմարկային վիդեոներ և հետո տեսնում եք դրանք OOPS-ի եթերից։ Չմոռանաք խաղաղության, ժպիտի ու թեթևության մասին ցտեսություն, կհանդիպենք վաղ։ Ա-ռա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 -